1980 թվականների վերջին, երբ սկսվեց ազգային զարթոնքը, Բաքուն նաև գիտական մակարդակում փորձեց հակահարված տալ Արցախահայությանը։ Աղվանական մշակույթի մասին թեզերը հատկապես այդ շրջանում սկսեցին ակտիվ շրջանառվել։ Փորձեր արվում ընդհուպ մինչև Գանձասարը ներկայացնել աղվանական։ Ֆլորա Բաղրամյանը հիշում է հայրենի գյուղի մասին գրելու միտքը առաջին անգամ այդ տարիներին ծնվեց, բայց հետո պատերազմներ, ապա ետպատերազմյան հոգսաշատ օրերը, դա տարիներով հետաձգեց մտահղացման իրագործումը։ Արցախյան շարժման ժամանակ էր այդ գաղափարի մեջ առաջացել, բայց ես 11 թվականին սկսեցի արդեն կենտրոնանալ ու ամեն օր զբաղվել։ 11 թվականին ես արդեն տնօրեն չէի, ժամանակ ունեի։ Գաղափարը ողջունեց գրողների միության նախագահ Վարդան Հակոբյանը, անգամ ստանձնեց գրքի խմբագրի պատասխանատու աշխատանքը։ Գանձասարի շուքի ներքո վանք վերնագրված գիրքը ձեռքին, գնահատում է հեղինակի տարիների աշխատանքի արդյունքը։ Ես համատություն չեմ դնում Ֆլորա Բաղրամյանի և մեր գրողների միջև, մեծերի միջև, բայց այն գործը, որ կատարել է Ֆլորա Բաղրամյանը, դա իսկապես մեծ գործ է, հիշատակության արժանի գործ է կատարել Ֆլորա Բաղրամյանը։ Ծավալներով համեստ գիրքը մի քանի գլխի է բաժանված. Գանձասարի պատմությունը, պատմական ակնարկ Վանք գյուղի մասին 9-րդ դարից մինչև մեր օրերը, խորհրդային շրջանի պատմությունը, ներառյալ մեծ հայրենականին Վանքեցիների մասնակցությունը, Արցախյան ազատամարտին Վանքեցիների մասնակցությունը, մեկ առանձին գլուխ Լևոն Հայրապետյանին է նվիրված։ Գրքում նաև հայտնի Վանքեցիների հակիրճ կենսագրականներն են, հատուկ տեղ է տրված ժողովրդական պատումներին, սրամիտ պատմություններին, կատակներին։ Սոկրատ Խանյանը կարևորում է, որ ժողովրդական բանահյուսության արժեքները հատիկ-հատիկ հավաքվում են Արցախի ողջ տարածքում։ Օրինակ Տումի գյուղի մասին պատմաբան Խորեն Ազարյանը գիրք է գրել, մեծ թաղլար, մեծ թաղեր գյուղի մասին գրված է, Սոս, Հաթեր գյուղերի մասին գրված է, այդ նշանակում է ժողովուրդ, որ մեր ազգագրությունը հարստանում է։ Կա այսպիսի տպավորություն, որ շատ այս բնույթի ստեղծագործություններ որոշակի թերություններ ունեն, սխալ են գրված, եւ մենք բոլորս այդ մասին խոսում ենք։ Բայց եթե այդ գրքերը չլինեն, լինի միայն մեկը, երկուսը, եւ այս պարագայում ապագա սերունդին կհասնի նա, ինչ կա։ Պետք է ավելի շատ լինեն այսպիսի ստեղծագործություններ, որպեսզի ապագայում ընդհանուրի մեջ տեսնել իսկականը, ճշմարիտը։ Համագյուղացիները Ֆլորա Բաղրամյանին շնորհակալություն են հայտնում, Արցախի գրական ընտանիքի անդամներն էլ կոչ են անում սկսածը շարունակել գյուղի պատմության առանձին դրվագների անդրադառնալով ավելի մանրամասն ու հանգամանալից։ Նվարդ Ալեքսանյանը կարևորում է Ֆլորա Բաղրամյանի գործին առանձին արժեք է տալիս այն, որ հեղինակը տեղեկությունները հենց ակունքից է վերցնում և առաջին ձեռքից ներկայացնում։ Ինքը իր յուրաքանչյուր տողում զավակի սիրտն է տրոփել։ Վավերագրությունը անհրաժեշտություն է, վավերագրությունը նաև խիզախում է, փաստ է, որը պետք է ներկայացվի, և ես կարծում եմ, սա ընդամենը սկիզբ է։ Ավանդական գինեձոնը մեկնարկն է ազդարարում։ Գիրքը հրատարակվել է ռուսաստանաբնակ Վանքեցիներից մեկի, Սասուն Հակոբյանի հովանավորությամբ։ Շնորհանդեսի արտիվ գրողների միությունը նվերներ ուներ ոչ միայն հեղինակի, այլև գյուղի դպրոցի համար։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օրը